Շողեր, այն օրը ինչ որ եղավ։ Մոռացի։ Ես ուզում եմ, որ դու մոռանաս։ Ես իստ է ինչ անում։ Ասում ես, ինչ էր ուզում այդ աղջիկը։ Մամ, հասկանում ես, այդ աղջիկը հայերեն էր խոսում։ Պարսկուհի է ու խոսում է հայերեն։ Հա։ Չեմ հասկանում, պարտքով վերցրել է։ Չես կարող հետ վերցնես։ Լավ կհասկանաք։ Ինձ դրա տվյալները կտաս, ես այդ փողոքով եկնեմ։ Ես մենակ չեմ ես պատմության մեջ, հետս էլ իմ մարդ կա։ Շողերը մեծ ժառանգություն ունի ստանալու։ Դա Իրանն է։ Ես ուզում եմ, որ այդ աղջիկը եւ իր ընտանիքը էլ չապրեն Երևանում։ Պապ, տանը մարդիկը դա մար հիվանդանոց չեմ եկել։ Ելենա։ Ելեն ջան։ Որս ներողություն եմ խնդրում։ Հաղաչում եմ ձեզ, խնդրում եմ։ Մի բաժան մեկից խնդրում եմ ձեզ, շատ եմ խնդրում։